Ուրեմ լավ, հիմա այս 600 հոգին ինչ տանեն։ Մտածում ա ինքը։ Ինչ վարչապետը։ Մտածում ա թե չէ դուք ինչ եք։ 600 հոգի վերցնենք ճամպրուկները, Բրնապետ, չի ուզում մի քանի օր ժամանակ տա, երկու ամիս ժամանակ տա, 17-ից 12-ը սարկած ա, 5 կետն է, թո երկու ամիս տան, մարդիկ մնան աշխատեն, վարչեմիցը… Հավիտանության համար են անում… Ինչ ամտակ, մինչև էսօր չեին տարածներ այն իրանց պետ, ոչ թե մարդկանց բանանեն։ Դուք կիսում եք այդ կարծիքը, որ տարածքի համար են անում, ոչ թե ձեր ամ… Հա, բանում ոնց են անում, ինչ իմ մեր ամ… Մեր ամտանգությունը մերը պահպանված է, լավ էլ մեր տնորերը մեզի տիրությունն անում, որ մի տնորերի տիրություն կանեցնե։ Վերցրեց բոլոր շուկաները, բոլորում ամտանգություն ապահված է, հետանք շրջենք տենանք, եթե մեր չափ գործ են արել, համաձայն են, թո փագեն, մտե այսպես կողքերով գնա մինչև վեր, որ միշտ տեղնատեն ամտանգություն ապահված։ Իսկ այս պահին դուք իշխանությունից ինչ-որ ակնկալիք ունեք, այստեղ ձեր հետ աշխատող մարդիկ ասում են, որ Փաշինյանը շատ խոստումներ է տվել Մալացիա տոնավաճառի աշխատակիցներին գոնե քարոզ արշավի ժամանակ, հիմա այդ խոստումները չի կատարվում։ Հիմա այդ խոստումը հենա, որ մենք դիմենք կառավարությանը, գոնե 2-3 ամիս բան տան, ժամանակ տան, որ եթե բանան, եթե չի վերացնի ախպեր, մենք կստիպենք տնորոշչանը թոփագի։ Կարա չէ մի հնարավորությունը տա, բայց 600 հոգին ընտանիքը վարգեր ունի, վաղջինցոր ոնց են մուծել, հետա մինչ ասեն բանգին, տունը ձերիցը սառնեն, թե դառնանք բան, հետանք դառնանք փախստական, հետանք ուրիշ պետությանը ապաստան ուզենք քաղաքական, բատեն ծագած, տես չի, դիմում ենք պարոն Փաշինյանին, իրա տեղակալներին ովապտի գարնայի, թոգած թե մեր հետ խորթակցենք, 2-3 ամիս ժամանակ տանք, մենք սկսենք էլի սարքենք, եթե չի սարքի ախպեր, մենք մեր վեշերը հավակենք հետանք, ու մենք գիտենք մեր տնորոշչին, հետո մենք ինչ կանենք, բայց ես գիտեմ, որ մեր տնորոշչին նախ սարքող ա, եթե 17-ից 12-ը սարքել ա, 5-ը նախ սարքող ա։ Այսինքն ամեն դեպքում հավատում եք, որ ձեզ կընդառաջեն։ Վերև ասված կա, պտի ընդառաջեն, բա 600 ընտանիքը ուր այդալու։ Հալա դուք պատկերացրեք մեր տեղը, վաղ չեմ ծել, ես վարգ եմ ուտել, ինչով եմ ուտելու, տունս ծախեմ, 10 նաֆարով ենենք, եթանք փողոցներ ապրենք, թե եթանք հաղաքական ապաստան ուզենք, որն ա ձեր տալիս։ Շնորհակալ եմ։